Պարոնովանեսյան, հայտնի է, որ դուք, այսպես ասենք, պատերազմի ցավալի պատմությունից հետո դուք եւս եղել եք այսպես առաջնագծում, պահանջելով, որ ըստ էության այս կապիտուլյացիան հայտարարություն ստորագրած իշխանությունը այլևս անելիք չունի, որովհետեւ պետությունը երկիրը այս ամենին հասցնելով իրենք պարզապես պետք է հեռանան։ Այսօր էլ մենք տեսանք, որ նոր ճակատ է ձևավորվում։ Խնդրեմ ներկայացնել ձեր հետագա անելիքները, որոնք են, որովհետեւ նաեւ շատերը նշում են, որ սա այլևս չլսված բան է։ Ստորագրվում է մի հայտարարություն համաձայն, որի մեկ մեր հայրենիքի 75%-ն ենք կորցնում, բայց իշխանությունը շարունակում է երկիր ղեկավարել։ Ո՞րն է լինելու հաջորդի անելիքները, որպեսզի կարողանանք այս իրավիճակից դուրս գալ։ Հայտարարության մասին չխոսեմ, որովհետև ազմիցս խոսվել է մեկնաբանվել, բոլորս քաշ գիտացում ենք դրա ինչը, եւ դրա հետևանքներն են գիտացում, եւ հիմա ներկայումս քաղում ենք դրա հետևանքները։ Ոսելով մեր ծրագրերի մասին ազգային ճակատի ստեղծման, մենք կարևորագույն խնդիրներ ենք առաջ քաշելու, փոխելու առաջինը նաեւ էլիտայի առջև դրված պահանջները, որ հիմքում լինելու է ազգային մոտեցումներ, ցանկացած եկեղեցի, կրթություն, մշակույթ, որտեղ ես գիտեմ երեք հիմնաշին պետության համար. Մշակույթ, կրթություն և բանակ։ Եվ մենք, որպես հասարակական գործիչներ, նպաստելու ենք մեր մտավոր ունակությունը առաջին հերթին, ուրեմն կայացմանը մշակույթի, կրթության ոլորտում բաց թողումները, վերացնելու բոլոր այն խոչընդոտները, որ այսօր խանգարում են մեզ որպես ազգ ձևավորվելու, կրկին ձևավորվելու, ցավոք սրտով եմ ես ասում։ Հետագայում մի փոքր գաղտնիք էլ էսպես բացեմ, մենք այսօր չարեցինք այդ հայտարարությունը, ինչու՞ն է լինելու նաև մեր հետագա քայլերը, ես կխոսեմ ընդամենը մեկ քայլի մասին, նաև որ մենք, չգիտեմ այս պահին ասեմ թե չէ, բայց ամենայն դեպս, որ մենք պատրաստ ենք և պատրաստվում ենք և արդեն հիմնադրույթները պատրաստ են ձևավորելու նոր նախաձեռնություն հետևյալ խորագրով, մշակութային անվտանգության խորհուրդ նախաձեռնություն, որում ընդգրկված են լինելու բոլոր մեր ինստիտուտները, ոչ միայն Երևանում, այլ նաև մարզերում, և վեր ենք բարձրացնելու մշակույթի բոլոր ոլորտները և կրթության, և հիմնականում հիմնական տեղ է տրվելու լեզվի մշակույթին, քանզի թուրքը մեզ հետ խոսեց հայրենով և մեզ հաղթեց, ապա մենք հայեցի լեզվի մշակույթը գերակա դարձնելով, հայրենը, հայեցի մտածելակերը, ազգային մտածելակերը գերակա դարձնելով, մենք գրանցենք նոր հաղթանակներ, պետք է միավորել ազգին, և ազգին պետք է միավորել, միայն հայրենով։ Բոլորս խոսում ենք միավորումներից, բայց ձևավորում են տարբեր ճակատներ ու շարժումներ, հա, ձայն հայրենյացը, էլի մտավորականների, այսպես ասած, խումբ է, այս տարբեր կազմակերպությունները չեն տարանջատում, թե մեկը մյուսին լրացնում են, չեք կարծում, որ այդ միավորման ճանապարհին այս շատ են փոքր մի քանի ճակատները, ես գրեթե բոլորի հետ աշխատում եմ, ինձ կտեսնեք բոլոր այդ հարցերում և արդեն տեսել եք, այսինքն նպատակին ծառայելու համար պետք են ստեղծվել հարթակներ, որտեղ կլինեն ճանապարհները գրեթե նույնը, լավ, մոտեցումները գրեթե կլինեն նույնը, բայց ամենակարևորը նպատակն է մեկը, հասնել հայեցի ազգային գերագույն, ոնց ասեմ, տիրապետության մտավորականները և նմանատիպ հասարակական նախաձեռնությունները, կազմակերպությունները, մենք մեր գործունեության պետք է կամուրջ հանդիսանանք մեր միասնության, բայց ինչպես, միայն տեղեկատվությամբ, միայն այն տեղեկատվությամբ, որը մեզ ուշ կտա, հավատ կտա, շատերն են ինձ մոտենում, շատ երիտասարդներ և հարցում են, ասում են, արդյոք այս վերջին 30 տարին Հայաստանի անկախ պետությունը միֆ էր, արդյոք հայկական բանակը միֆ էր, չէ երեխեք, չէ, միֆ չէր, և մենք վերականգնենք մեր գործում մասնակցությամբ, թեկուզ անխոս,
միայն ներկայությամբ, իսկ ինչը դա նշանակում, որ յուրաքանչյուրս պետք է լինենք զինվորը մեր հայրենիքի, լինենք պարտաճանաչ և պատասխանատու մեր անձերի հանդեպ։ Ասենք, եթե կա աշխատող, որ ունի մարդ, եթե ունի աշխատանք, ուրեմն պիտի չուշանա աշխատանքից, յուրաքանչյուրս պիտի անենք մեր գործը և միշտ գտնենք ժամանակ սերը կրկին տեղափոխելու մեր մեջ առաստված դեպի հայրենիք և դեպի ազգ։ Պարոն Հովանեսյան, դուք տեսեք, շատ կարևոր հարց եք բարձրաձայնում, սակայն մենք տեսնում ենք, որ Հայաստանի տարածքները շարունակում են վտանգված լինել, խոսվեց երեք այլևս նոր հայտարարության, նոր փաստաթղթի մասին, ըստ էության մենք վաղնելու ենք Սյունիքը կորցնելու, և ինչպես Վազգեն Մանուկյանն էր իր հայտարարության մեջ նշել, որ գուցե մի օր էլ արթնանանք, տեսնենք, որ Սյունիքն այլևս մերը չէ, ինչպես նոյեմբերի 9-ին իմացանք, որ Արցախի մեծ մասը այլևս կորցրել ենք։ Եվ այս գործընթացը շարունակվում է, շատերը պնդում են, որ գործող իշխանությունն է տանում մեզ այսպիսի անկման։ Հետևաբար լուծումը որն է լինելու, իրենք չեն պատրաստվում հեռանալ, իրենք շարունակում են դիմադրություն։ Իրենք ոչ միայն չեն պատրաստվում հեռանալ, այլ նաև չեն պատրաստվում մեզ իրազեկ պահել։ Թե ինչ են։ Ինչ է կատարվում և ինչ են իրենք բանակցել կամ շարունակում են բանակցել։ Մեր խնդիրն ինչու՞մ է։ Մենք նրանց դիմում ենք, խնդրում ենք, պահանջում ենք, բղավում ենք, որ իրազեկեք մեզ, ձեր ժողովրդին իրազեկեք, ինչ պետական գաղտնիլություն կարա լինի այդ տեղեկատվությունների մեջ, որ մենք չգիտենք։ Ինչպես Սյունիքի մասին չենք կարծում։ Տեսեք, Սյունիքի մասին նոր որոշում կայացրեցին ելեկ կարծացին, սարսափած են, որ պետք է ԱԱՑ-ից վերցնեն թույլտվություն և այն լուսաբանել։ Ձեզ դեպքում ես կասեմ հակառակը, ես ունեմ շատ ընկերներ, բարեկամներ, ես կզանգեմ իրենց, կդիմեմ իրենց, դուք էլ արեք նույն բանը, թող նրանք այդ ինֆորմացիան փոխանցեն մեզ, մենք էլ փորձենք մեր հասարակական գործունեությամբ այն տարածել մեր ժողովրդին, որ իմանա, որ չստացվի այնպես, որ մի օր էլ արթնանանք իրականում, տեսնենք, որ Սյունիքն էլ չունենք։ Սա ցավ է, հետո ինչ ենք անել, ինչ պատասխան ենք տալու սերունդներին։ Ես մեկ անգամ ևս հիմա կրկնեմ, նախորդ իմ ելույթների մեկ ժամանակ ասել եմ, որ 15 թվականի մեր այլնակիցներին, մեր պապերին մենք մեղադրում ենք, ինչպես նրանք դիմակայեցին թուրքերին, 10-15 հոգով տանում էին հազարավորների գնդակալումի։ Հավատացեք, որ մենք հիմա հայտնվել ենք նույն վիճակում։ Դուք բազմահազարանոց միջոցառումներ եք կազմակերպել, հետարկե ձեր կարծիքը, հա, հրապարակը լցդելը սուտ տեխնիկական խնդիր է հիմա, թե պարզապես ընդդիմությունը դեռ չի իր ամբողջ ռեսուրսները ներդնում բազմահազարանոց հանրահավաքներ կազմակերպելու համար։ Շատ խնդիրներ կա հրապարակը լցնել, ես չոսեմ չմանդրանամ, որ ասենք մեր զոհվածների, գերեվարվածների ընտանիքները, հարգում եմ նրանց առջև։ Եվ մի կարևոր կետել հիմա ես ասեմ, ինչի ենք մենք բևեռվել քանակի, եկեք խոսենք որակից, արդյոք հրապարակում ոչ որակյալ մեր ազգի ներկայացուցիչներն են հավաքվում, ոչ, հավաքվում են հրապարակում այն մարդիկ, ովքեր սրտացավ են, բայց վայ նաև այն հային կամ հայերին, որ սպասել են, որ եղանակները տականա, որ իրենք չմրսեն, որ իրենք դուրս գան հրապարակ, ավելացնեն, ուրեմն նմանատիպ հայեր, որ սպասում եք եղանակի տակացմանը, որ դուրս գաք միանակ շարժմանը, բա տղաները մեր, պատերազմի ժամանակ, խոնավ, խրամատում, չէին մրսում, երբ որ կրակ էր երկնքի սթափվում, չէին մրսում, խորեք և դուրս եկեք։ Եթե այս իշխանությունները ասում են, որ համապատասխան քանակ չէ կապահովում, ուրեմն դուրս եկեք, հիմա դիմեմ իրենց, օրերն արդեն տակացել, գոնե հիմա դուրս եկեք, հիշեք, որ են տղաները, ովքեր որ զոհվեցին, ովքեր անհետ կորան, երևարված են, վիրավոր են, հարցրեք իրենց, մի ամաչեք, գնացեք, դուրս եկեք տներից, գնացեք իրենց մոտ ու հարցրեք, երբ որ ձեր գլխին այդ հրթիռներն էին թափվում, երբ որ ձեր գլխին քիմիական զենք էր թափվում, թվում էր, թե կրակ էր, շուրջ բոլոր, տղեք չէիք մրսում, մրսում էիք։ Այս առումով փետրվարի 29-ին ինչ ակնկալիքներ ունեք մասնակցության առումով, ցույցի։ Չեմ կարողացել, շատ բարդ։ Ակնկալիքներս լավատեսական են, ակնկալիքներս հույսով են, և
ակնկալիքներս գիտակցելու։ Ամենակարևորը, որ մենք հիմա կարողանանք պատասխանել հետևյալ հարցին. Գիտակցություն թե ազատություն, կամ ազատություն թե գիտակցություն։ Մեր խնդիրը հիմա այս պահին եւ այս պահից սկսած կայանում է դրանում, որ կարողանանք մեր հանրությանը եւ հասարակությանը բացել Աստվածքիս, ասացիս շակերտները, ընտրություն պիտի անենք, գիտակցություն թե ազատություն, կամ ազատություն թե գիտակցություն։ Այսօր չասեմ բացվածքը, ընթացս, հետագա մեր հանդիպումների ժամանակ մենք նաև բացենք այս բանացիվը։ Շնորհակալ եմ։